պատգամը կամ ուսուսումը կամ զրույցը այսպես են վերնագրել։ Շրջմոլիկ կամ զբոսաշրջիկ հավատացանները։ Չգիտեմ, երբև է տեսել եք այդպեսն է, բայց հաստատ գիտեք զբոսաշրջիկն ով է, չէ՞։ Զբոսաշրջիկին ի՞նչ է մղում, որ ինքը երկրից երկիր գնա։ Ես կարծում եմ հետաքրքրությունը։ Երբեւե ելել եք Սբոսաշրջիկ եւ դա շատ լավ բան էլն է Սբոսաշրջիկ։ Ես օրինակ սիրում եմ ժամանակ առ ժամանակ եթե առիտ լինի մի խաղակա որ եթե ինձ ասեն ուր կգնաս, ես կգնամ Պետերբուրգ կվերցնեմ մի հյուրանոց եւ Նևսկի պրոսպեկտով կգնամ կգամ, կգնամ կգամ, կգամ, կգամ եւ դա ինձ հագստություն է տալիս։ Սբոսաշրջիկ լինելը հետաքրքիր է։, հետա է. Որ բաներ էս բացահայտում հետ արքիր բաները աշխարհ է տեսնում, բայց վերջում վերադառնում է սկո բնակության վայրը։ Բայց հակառակ սրանք ան շրջմոլիկ շրջմոլիկներն ովքեր են, որոնք մշտական բնակության հասցե ունեն։ Ես այո, կոպիտ ասած բոմշ։ Մեկը որ ունի հստակ բնակության հասցե։ Միացյալ նահանգներում Ես երբոր շրջագայում եմ, ես տեսնում եմ շատ նման մարտկանց, որոնք ապրում են արկղերի մեջ, որոնք ապրում են կամուրջների տակ, եւ գիտեք, երբեմն ինչ զարմանք է հարուստ աշխարհը ամենահարուստ պետության մեջ ինչու են այսքան շատ շրջმოલિક մարտիկ, ինչու են անտուն մարտիկ այսքան շատ։ Հետո ես բացատրեցին, որ այնպես չի, որ պետական սոցիալական ծրագրեր չկան։ Այնպես չի որ հանրակացարաններ չկան։ Պետությունը բոլորին էլ տրամադրում է, բայց մարդիկ չեն կարողանում տան մեջ ապրել։ Նրանք սովոր չեն։ Եվ դա հոգեբանական հիվանդության մի տեսակ է, ես կասեմ դիվահարություն է, երբ որ մարդը սովորում է փողոցային կյանքին։ Եվ նա չի կարողանում, չգիտի տունն ինչ է, օջախ հասկացողությունն ինչ է, ընտանիքն ինչ է։ Հիմա ցավոք սրտի այս երևույթը կա նաև հոգևոր դաշտում։ Քրիստոնեության մեջ ունենք շրջմոլիկ հավատացիալներ, ունենք սぼսա շրջիկ հավատացիալներ, որոնց հետ ա ղրքիր է այստեղ լինել այնտեղ լինել այստեղ մի բան տեսնելը, այնտեղ մի հետ արքիր բան նկատելը, որքան դա հետ ա ղրքիր է, այնքան կարող է նաև վտանգավոր դառնալ։ Գիտեք, կորոնավիրուսի պաճառով առաջացավ մի հասկացողություն, որյաններ կ каранտին։ Ես каранտին բառը լսել եմ մենակ բանակում եւ լսել եմ հիվանդանոցում, չէ, երբ որ նորակոչիկին տանում են, իրան տանում են каранտին, 40 օր առանձնացնում են, պարապում են, կամ երբ որ ինչ-որ վիրուս է տարածում հիվանդանոցում, փակում են, ասում են каранտին է։ Բայց ամբողջ երկիրը հայտնվես каранտինում։ Եկեղեցիներն էլ հայտնվեցին կարանտինում։ Եվ կարանտինը մեզ տվեց թե լավ բաներ, թե վատ բաներ։ Հիշու՞մ եք կարանտինի օրերը, ոքեր են հիշում։ Ինչ լավ բաներ տվեց կարանտինը, եթե տվեց։ Հա՞, տվեց լավ բան, թե չտվեց։ Ամուսնա փաստորեն լավ մարդիկ են տնեցիք, ասումա։ Տատիկի սանունն ի՞մաց այն ինչա չէ կարանտինը առի տվես մեզ որ իրար հետ հաղորթակցվենք շատ ժամանակ անցկացնենք բայց սոցիոլոգները փաստում են որ դա ամենևին էլ չնպաստեց ընտանիքների ամրապնդմանը այլ քայքայմանը նպաստեց եւ ամոստնալուծությունների աճ տեղ ունեցավ չգիտեմ ինչու գուցե մարդիկ այլ երկար չեն կարողամ իրար հանդուրժել մի հարքի տակ երբ որ դու փակված ես երբ որ դու ստիպված ես չգիտեմ Ելի ինչ լավ բանկ կառանձինի մեջ, չգիտեմ կա։ Ահա։ Հիմա մենք մտենք համ դա լավ է, համ վատ է։ Մենք կմոտենանք դրա վտանգներին էլ արդեն։ Պարապությունից։ Պարապությունից։ Ա գիտեք շատերս մնացինք պարապ։ Եվ գիտեք, երբ որ հավատացյալը մնում է պարապ, Ինչfor mi makeup դի զբաղեցրին։ Ինչfor mi զբաղмунք պիտի գտնի ինքը։ Եվ կարանտինի vad կողմերից մեկը։ Մենք մեկուսացանք իրարից։ Մենք ֆիզիկապես հեռացանք իրարից։ Եվ մեր հարաբերությունները սահմանափակվեցին ցուտ ինտերնետի դիտուց։ Այնպիսի տպավորություն էր, որ ամբողջ աշխարհը մի գյուղ էր դարձել, եւ մի մարտ կոճակը սխմելով կառավարում էր այդ յուղի կյանքը։ Այնպիսի տպավորություն բոլ է բոլորիս հավաքել էին եւ քշել էին Facebook կամ Zoom-ի մեջ եւ դա էր մեր տիրույթը։ Ի դեպ, այդ ժամանակ որոշակի օգտակար էր օգտագործել նման գործիքները։ Բայց ցավում եմ, որ կարանտինը ավարտվեց, բայց ոմաս մոտ դեռ շարունակվում է հոգեվոր կարանտինը։ Եվ մարդիկ դեռ այդ կարանտինի տակ են մնացել։ Եվ կարանտինի վնասներից մեկը սա էր, որ երբ որ եկեղեցին դուրս եկավ ազատության, աշտամունքի մեջ, շատերը մնացին մեկուսացած վիճակում։ Թե պետ մինչև այդ էլ շատերը շատեր մեկուսացած էին, եւ ավելի շատերը, հիշում եմ, այս վերջում մի հովիվ, որ ինքն էլ ամբողջ եկեղեցում տարավ ինտերնետի դրույթի մեջ լայվ էր, չգիտեմ, աղօթքով, լայվով աղոթում են, ես են ամենն ամեն ինչը լավ է, բայց վերջում մոտս աս բողոքեց, ասաց, «էլ չեմ կարող ժողովրդին հավաքեմ, բերեմ ժողովարան»։ Սող ինտերնետի մեջ են։ Աս իհբր դու սովորածrel քո ժողովրդին։ Դու տար արդ, ոնց տարելես դե գնա բեր հետ բեր քո ժողովրդին։ Եվ շատ դժվար բան պահանջվեց իրենց դա անելու համար։ Եվ արդյունքում առաջացան คารոซิชներ, նորահայտคารոซิชներ։ Նաև չեմ ախեն ասել ինքնակոճ քարոզիչներ, որոնք երբեմն լավ, երբեմն վատ, երբեմն սուտ, երբեմն ճիշտ բաներ են քարոզում, եւ շատերի համար օկտակար էր, շատ շատերի համար նաև վնասակար էր, որովհետեւ մեզ համար հոգեվոր կյանքը դարձավ ինտերնետ ծիրույթում տիրող մի զբաղմունք։ Որ essence-ի ախպայրի մա լայվը մտնելու ես մտնեմ նայեմ։ Եվ այդ ախպայրը հատուկ ժամեր էր ընտրում։ Մեր աղոթքի ժամն էր դա, մեր ընթերցանության ժամն էր դա։ Բայց գիտեք, մենք արդեն դարցանք ոչ թե ինքնուրույն կերակուր փնտրող մարդիկ, ոչ թե ինքնուրույն Աստվածաշունչ կարդացող մարդիկ, այլ մեր առջև մեկը կա, որ ինքը ծացում է, գիրքը մեզ համար կարդում է, մեզ համար խոսում է, մեզ համար աղոթում է։ Եվ արդյունքում ես մի բան նկատեցի, որ նման ծրագրերը գողացան մեր անհատական աստվածապաշտությունը եւ մեր արչերը որսը մොරացան։ Գիտեք, այդ պատմություն չէ Ամերիկայի արքելոցում գրած էր արչերին չկեր ագրել, հետո տեսան սադկեցին արչերը, որտեղ պարզվեց, որով գալիս էր կերակրում էր el արչը որսը անելը մොරացավ։ Հենց այցելուները դա դաթարեցին, արչերը սադկեցին, որտեղ չգտնեն ոնց որսանային։ Գիտեք Անչափ արժեքավոր է ներքին սենյակի աստվածապաշտությունը։ Երբ որ Հիսուսն ասում է՝ մտնում ես սենյակ, դուռը փակում ես քո հետևից եւ ծածկում աղոթքես անում Աստծուն։ Անչափ կարեւոր է հավատացյալի անձնական հաղորդակցությունը իր սուրբ գրքի հետ։ Սա քո աստվածաշունչն է որտեղից Սուրբ ողքին Մարկարիտներ ունի, հենց քես համար հայտնություններ ունի։ Եվ դու պետք է ինքնուրույն պեղես դա։ Լավ է, երբ որ դու ինչ որ մեկը անում է քես համար, քո փոխարեն։ Լավ է, երբ որ նորացին երախայն կերակրում են, բայց վատ է, երբ որ երախան արդեն մեծը նորից ծնողներն են իրան կերակրում։ Դրա համար Պողոս Սարաքյանն ասում է ժամանակին նայելով, դուք վարթապետ պիտի լնեք, դեր կատնակեր եք, դեր կարիկ ունեք, ինչ որ մեկը ձեզ կերակրի։ Եվ ցավում եմ, որ արդյունքում հոգևոր կարանտինը սկսած շարունակվել եւ շատերը դարձան դրա զոհը։ Եվ այսօր նման տիրույթերում մի անկառավարելի իրավիճակ է ստեղծված, որտեղ ամեն մի հերախոս ունեցող իրան քարոզիչ է հայտարարում, ամեն աստվածաշունչ ունեցող իրան առաջնորդ է հայտարարում և փորձում եմ մարդ հավաքել եւ տանել իր հետ ից մի ուղղությամ որը անհայտ է շատերին եւ ուզում եմ մի քանի կապ չունի միայն ինտերնետը կտրվենք նայե այդ իր account-ն ես մեր կյանքում էլ մի քանի տեսակ մարկանց նայեն որ հուդան է խոսում իրans մասին եւ հուդը առաջի գլխից միゃ գլխի, գլխի 12-րդ խոսքում նկարագրելով այդ անznavorություներին ասում է սրանք խոսելով ինչ որ մարկանց մասին, սրանք կրոնավոր մարդիկ էին, անաստված, անհավատ մարդիկ չէին։ Եթե կարդանք անունները, կտեսնենք այնտեղ կայինի մասն է խոսում, բաղամի մասն է խոսում, եւ հոգեվոր գործիչների մասն է խոսում, կորխի մասն է խոսում, որոնք առաջնորդներ էին։ Եվ 12-որդ խոսնած մասը սրանք իմոդ իմ գրած է կեղտոտ բծեր են։ Շատ ծաներ եւ խիսլեզուի օկտագորցում առաքյալն այստեղ։ Կեղտոտ բծեր են։ Իհարկե ես հիմա չեմ խոսում բոլոր կարոզիշների մասին, ով լիցի։ Բայց ես արձանագրում եմ անիշք որ այսօր շատ հովներ են արձանագրում։ Որոնք ձեր սիրո ճաշին մասնակցելով այս մարդիկ մա ովքեր են իրանք հատուկ ուզում են մասնակցություն ունենալ հավատացյալների հաղորդակցությանը։ Ճաշկերույթին անգամ առակալ անվան մաս սիրո աշկերույց։ Իրանք Ներսեն մտնում որովհետեւ մասնակից են, են դրան։ Միասին աներկյուղ ուտել խմելիս, էսեք ինչ չունեն իրանք երկյուղ չունեն աստծուց։ Իրանց անձերն են գիրացնում։ Իրականում հունարանում գրված է հովվում են իրենց անձերը։ Փորձում են հովություն անել այդտեղ։ Հաջորդն ասում է անջուր ամպերը քամիներից քշված տեսել եք նման ամպեր որ կգան անգամ կգորգորան քեզ թվում է այսա հեղեղ է գալու խոստում կա իրաներսում ես ամպ եմ տեսել եք այն մուլտիկա չի ա тучка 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 ես ամպ եմ եսի մեջ օրհնություն եմ քեզ համար բերել եթե 100 հոկու տարած է սա sense կլինենս կլինենս կլինի և բայց այդ ամպը պարզապես գոռում է, բայց ինքը աստուխոսն ասում են, չէ, ան ջուր է։ Գիտեք, եթե ամպը ջուր ունի, ինքը պարզապես կարա հովանի քես։ Բայց երկիրը երբեք օգուտ չի ունենա այդ ամպից։ Ան ջուր ամպեր են որ է քամիներից են քշված։ Ինչ քամիներ է նրանց քշել եւ բերել այո եթե մենք նայենք աստուխոս կամիների մասին եւ խոսում են որպես ուսմունքի վարթապետության կամիներից տատանվող ամպեր են սրանք սրանց չի берել սուրբոքու կամին սրանց берել է վարթապետական շեղվացության աղանդավորության մոլորության կամին է берել եւ փչում է հաջորդը ասում է աշնան պտղակորույս цаռեր են ծեր մոտ ինչպես է գրված պտղակորույս բայց ոناեմ գրածը աշնան պտղակորույս цаռեր են կրկնակի մեռած արմատախիլ եղած цаռեր բայց գիտեք աշնան цаռը ինչի ասում որ եթե պտուղները երբ են հավաքում աշնանն են քաղում պտուղները բայց ասում եթե որ գալիս են որ քաղեն այս цаռի վրա պտուղ չկա աշնան ամպը ուղ ծառեր են իրանք արմատախիլ եղած, ինչու արմատախել, որովհետեւ Քրիստոսն է մեր արմատը։ Կտրված են այդ արմատից, ողկված են։ Նկատե՞լ եք, ամպերն են առանձին այս ճայռերը, որ ասում է խորխորատ են առանձին են եւ ծառերն են առանձին կտրված են։ Ինչու են արմատախիլ եղած, ինչի՞ց են արմատախիլ եղած։ Աստծո դաշտից են արմատախիլ եղած նրանք համ պատգամ տվեցիք հիշեք սաղմոսից որ ասում է ովքեր որ տiroշ տան մեջ են տնկված, արմավենոսպես կբուսնեն տiroշ սրահներում չէ եւ մի օրինակ բացի ասես շատերն են մտածում են իրանք տնկված են, բայց ղարշոքի մեջ են իրանք վազի մեջ հայրենի ի՞նչա դրա։ Եվ ինքը վերցում է իրա ղարշոքը, վերում է դնում ա ծաղկամանը, վերում է դնում այդտեղ։ Ես ասում եմ ես էլ եմ ձեզ այդ տնկված։ Այո, արտակնապես տնկված է, բայց այդտեղ չի իր արմատները այդ հողից չի ծնվում։ Եվ աղը միշտ ինք կաղայրան վերցնի ուրիշտեղ տանի տնկի, նույն կերպ։ Դրա համար Աստուքոսն ասում է նմանները արմատախիլ եղած ծառեր են։ Նրանք հաստատության տեղ չունեն, ոչ մի տեղ հաստատված չեն, տնկված չեն, որովհետև այգուծ չեն ծնվում։ Ծովի կատաղի ալիքներն փրփրում են իրանք։ Իրան կարան Մարկարյանան։ Նշում եք Մատթեոսի մեջ Դատաստանի օրը ասում է շատ երեկոս են տեր, տեր քո անունով։ Վրթովեցին էս խեղճած։ Դե վեր ենք ոննե մարկարեություններ են կարել, բժշկել են մարկանց։ Եվ էս մարտի կարեն փրփրել ալիքների նման։ Բայց գիտեք փրփուրն ի՞նչ է, չէ՞։ Կը ոչ մի օգուտ չունի։ Ծովի կատաղի ալիքներ են ալիքները, որովքոր կատաղում են, զարկվում են, բայց նկատել եք, այդ ալիքێت այտոն չա լինում։ Այն սկզբից բարձրանում են, տպավորություն են առաջացնում, հետո երբ որ զարկվում են ջայրին կամ ափին, այլ չկան։ Այլ չկան իրանք։ Տպավորությունը կորում է մի անգամից։ Որ իրենց ամոցն են փրփրեցնելով thapi, մոլար, աստղեր են, էս է քանի ամեմատություն։ بولար աստղեր են որոնց համար է պահված հավիտենական խաբարի վիհը։ Կեղտոտ բծը, image-ալոց, երբ որ այսօր նայացի հունարենը, այդ արքի մի արտայտություն է այստեղ կեղտոտ բծը, ոչ թե շորի վրայի բծ, այլ այս բծ օկտագորցում է, երբ որ թանկարժեք մի քարեր լինում։ Եվ խոշորացությով նայում են այդ քարը իր վրա բծերը ին տեսնում, այդ քարի արժեքը միանգամից ընկնում է։ Հիմա էլ այդպես, չէ՞ դա մարկ ինչի մարկարիտը կամ 아դամանդը խոշորացուցի տակ նայում են ի՞նչ կա ճակեր կա բծեր կա պուզիր եւ ի՞նչ են ասում մակուր չի այս քարը որակ ընկնում է գինն էլ ընկնում է, է. եւ դե հamar պողոս արաքյան ասում են նման մարտիկ այդտիսի բծերի նման են որոնք պարզապես Քրիստոսի հարսի վրա բիծ են առաջացնում, բայց եթե սասեն, ասում են, ասում են, որ Սուրբ ոգին պիտի ամբից եւ առանց խորշոմի մեզ կանգնեցնի ծիրոջ առաջ։ Ա ուրեմն ովքեր են շժմոլիկ հավատացյալները։ Նրանք սովորաբար գերհոգեվոր մարդիկ են։ Իրանց դիրքավորում են որպես հոգեվոր մարդիկ։ Կարող են ժամերով աղոթել։ Այունակես նայում եմ, եմ անգամ ժամերով մարդ ինտերնետի մեջ ոսնում Տեր Աստված։ Մարդը եթե հասցնում իր կնոջը ժամանակ անցկացնել, տանիկի է ժամանակ անցկացնել, եկեղեցու է ժամանակ անցկացնել, ինքը օռնի բուն այդ տեղը։ Նրանք կարող են ժամերով աղոթել, ծոմեր, պահել, հայտարել, որ Աստծո հետ, հետ հարաբերություն ունեն։ Բայց գիտեք ում հետ հարաբերություն ունեն։ Աստծո ժողովրդի հետ։ Այս մարդիկ իրancs ասում են մենք մենք աստծուն սիրում ենք, խնդանում ենք Տիրոջ համար կյանքներս կտանք, բայց աստծո ովը է զավակի համալ սկի մի քոր գրոշը չտա։ Ոչինչ չի quis վիրա հետ։ Եթե գիտեք ինտերնետ ծիրույթում հենց այսպես է, բայց իրական կյանքում լրիվ ուրիշ է։ Դրա համար մենք կարող ենք հեշտ տպավորություն թողնել, բայց Աստված ոչ թե առաջին նայման ինչպես է քո հարաբերությունը իր հետ ալինչ բesser կարաբերությունը իրազավակների հետ։ Իչմե քեսուսն ինչա ասում, ամեն անգամ աղոտ կանելուց, երբ որ կանգնենք աղոտ կանելու, սա վերևի հարաբերությունն է, չէ՞ կանգնում են որ դիմեմ վերևին։ Տերն ինչա ասում, մի հատ կողքերդ նայիր։ Եթե որևէ մեկ այդ խնդիր ունես, նախ ներիր, հետո աղոթիր։ Եթե մենք չունենանք հարաբերություն իրար հետ, եւ միայն ունենանք հարաբերություն Աստծո հետ, դա հարաբերություն չի համարվում դուք պատկերացնու եք եթե զավակը իր ծնողին ասի pap ասի մենակ քո ու եմ ուզում շփվեմ այն աղբերներիս ու քուրերիս էի չեմ ուզում շփվեմ միթե ծնողին դա կբավարարի այդ հարաբերությունը բացարձակ եթե անգամ չհասցնես ծնողེད་ շփվես բայց ծնողը տեսնի որ ի զավակները հաշտության մեջ են դերս իրտը բավարարում է եւ այսօր մենք չպետք է Ինքնա խափիությամբ զբաղվենք։ Ես շամերով աղոթում եմ։ Բայց ինչի ոպեն անգամ չես հիացածն քո քրոջն ու քո եղբորը իր այդ հաղորդակցվելու համար։ Առաջի Հովանես 4:20-ն ասում է, եթե մենք ասում ենք, որ Աստծուն սիրում ենք, բայց մեր եղբայրներին չենք սիրում, ինչ ենք անում, սուտ ենք խոսում։ Որովհետև եթե Աստծուն չես տեսնում, ասում ես սիրում եմ բայ եղբորդ, որ տեսնում ես չես ծիրում դու կեղծավոր ես ուրեմն տեսեք աստծո համար որքան կարևոր է մենք իրար հետ հարաբերություններ ունենանք եւ ղեր հոգեորը տպավորություն չթողենք ո ես շամերով աղոթում եմ ժամանակ չունեմ հաղորդակցվելու սուրբերի հետ սա մոլորիչն է հենց կարևոր հատկությունը դա է որ մենք սուրբերի հետ հաղորդակցվում ենք երկրորդ շրջ մոլիկ հավատացիալները հավակնում են որ նրանք ունեն հատուկ հայտնություն որ ոչ ոք չունի տեր ինձն էս բաները ցույց տվել անենս բաները հայտնել է դա ինչայս ձեր քարոզները կարթալ եւ այլն այս վերջերս որ մենք կառանցնի ժամանակ սերտուղություն ենք սկսել մեկը գրել էր նախքին հոգևոր եւ ան շնորհ ձևով էր արտահայտել հերիքա բթեք աստծո ժողովրդին աստծո խոսքով հարմացա թող <töly> է <töly> կամեն մարդին քո որոշի ինչ կարթա բայց գիտեք ինք հիմա թափարական Դա մեղքի մեջ եւ հարցակումա մյուսների վրա ովքեր աստծո խոսք են կարթում փորձում է տպավորություն թողնել ինք ունի հատուկ հայտնություն եւ որն են այդ հայտնությունները օնակ հայտնությունից մեկը կարա սալինի և, Ես մեկից մի հայտություն լսեցի, որ գնալուց ասաց, «Այս եկեղեցին կանդվելու է, այ կտենակ»։ Գիտեք ինչ ճղավ, ու տունը կանդվեց։ Ես մեր պատմությունից դառ օրինակ դես բերեմ։ Գիտեք, առաջի եկեղեցի բաժանողը մեր ժողովուրդն է աղել, երբ որ Քաղկեդոնի ժողովին հայրը չգնացին, 451 թվականին կտրվեցին եկեղեցու մարմնից, դրանից հետո Հայաստանը մի անգամ 2 ամսի բաժանվեց։ Դամար դե շատ վտանգավոր է բաժանություն βերելը։ Եվ եկեղեցիքի քանդեղը ով է։ Սատանան, իա։ Շինողը Քրիստոսն է։ Դուք ես քշինեմ իմ եկեղեցին։ Կամ աշխարհը այս տարի բլուզվելու իա։ Տես մեկը զանգել էր voskengpa շուտ արա, հասի տուն, ո՞նց այսինչ կամ փող ունի, գնաց ալուր արը, գնաց տուն տենամ շորել ասենց։ Այի իբրին չի համար է սարը էսալուրը։ Ները էսա գալիս է, էսա ճիպավորումը սկսվելու է, գոնե ես հաց կունենամ։ Ասում են, թե միչև այդ պահը կորտնի էսալուրը։ Ու ներ այդ գիտեք երբ աղել 10 տարի առաջ էր արդեն։ Ներ 12 տարի առաջ էր։ Ներ չեկավ։ Ճիպավորումը չսկսվեց, աշխարհը չփլուզվեց մենք ապրում ենք քուր երեխաներ ներնել որտեղ կա մեզ ապրեցնող Տերնա Տերնա այդ մեր պատվալներում հավաքած ալուրը չի մեզ կերակրողը Տերնա մեզ կերակրողը դրաမှာ նման հայտություններ ունենալը կամ ես հայտություն ունեմ որ հետո ինքը ազնիվ չէր մեր հանդեպ։ Երբ որ մեկը ասում է բոլորը արդեն սուտ է խոսում։ Հնարավոր չի։ Բոլորը այդպես են լինում։ այդ այդ Հետո որ մարանացնում ես, ասում ես դա չէ, նկատուն ունեմ, այդ, այդ այդ նույն ազնվորությանը, որ խոսում ես, ասում ես Ձեր մոտ ամենը սուտ է խոսեն, ստա խոս, ասում ես ո՞նց է ամենը ստա խոսեն։ Հետո կանգարը մի հատ եղբոր վրա, հետո երբ որ զանգեցի, ճարձվեց, ինքն է սուտ խոսում, այդ եղբայրը չէր խոսում սուտ ե հպեսուց գուշլին ենք որովհետև նման հայտնությունները սրփոքին չի տալիս դա ուրիշ հոգուց է գալիս հիսուսն ասես դուք չգիտեք որ հոգուց եք մեր մարդեն խփոր հետ են գծրուցում այդ արքեր բանած ասում է նման հայտնությունները դևերի փսխածն են երբ որ դևը մի բանը փսխում է եւ դու գնում ես ուտում ես թակուն մի բան է հատուկ հայտնություններ նոր աստվածաշունչ նոր թարգմանություն ես լսում եմ շատ են ասում են այդ թարգմանությունները սխս ստ են դուք պիտի վերադառնաք եբրայերեն կարդաք այսինքն ինձ եթե եբրայերեն չգիտեմ կօրացեմ միթե ինձ եբրայերեն աստվածաշունչով եմ ես փրկվել ես փրկվել եմ ինձ པարս հավատքով որը դավանել եմ որ Հիսուս Քրիստոսն է աստուորդին դա ին փրկության երաշխիքը Դու պետքա այս ցանեն դու պետքա գախնի աստծո մենք ինձ ասում էր աստծո գախնի անունն եմ հայտնաբերել ոչ ոք չգիտի Ինչա տալիս դա ինձ Ինչ տվեց իրան դուք աստծո անը չգիտեք ես ձերդ գործ չնում գնաց առանցնացավ Վերջում գիտեք որ գնաց Հեովայը վկա դարձավ ինքը գախնի ինչ որ բան Կողոսացներ երկրորդ գլխի 18-րդ խոսքում շատ դիպուկա ողոս առաքյալը նկարագրում։ Գիտեք, Դերեկ Պրինս ասում է մի անգամ մեկը մտեցավ ինձ ասած, դերեկ եղբայր, ձեր падգամները այնքան խորն են, ասում է անգամ մտքերի մեջ ասի Տեր Աստված, այս որտեղ եմ շեղվել, որ падգամները ես դարել են խորն ու անհասկանալի, ասում է մի շեղվեք Ավետարանի parzutyց։ Կողոսացներ երկուսի 18 ասում եմ ոչ ոք թող դեզ մրցանակից չզրկի կեղծ խոնարությամբ ուրեմն նայեք խոնարությունն էլ հնարավոր է կեղծել հա դե ես ով եմ ես ոչնչություն եմ իրականում ես մի հատ հողոմոխիր փոշի ես տեսնում եմ այդ մարդիկ երբ որ դես բան են ասում որ նա տակը մի բան կա սրա էսի անկեղծ չի սա տակը թաքնված ամբարտավանություն կա շաունակին ասում եմ ոչ ոք կեղծ խոհարությունով ձեզ չի խապի եւ հրեշտակների աշտամունքով ասեք ինչ որ հրեշտակ է գավ ինձ բաներ ասեց երազից մեջ բողոս առաքյալն ասում է անիծվածն են հրեշտակը որ կգա ձեզ ուրիշ ավետարան կկարուսի պատկերացնում եք հրեշտակներն էլ է անիծում եթե ասում է ուրիշ ավետարան ձեզ կբերի Ռեշտակների աշտամունքով ներթափանցելով այն բաների մեջ, որ չի տեսել եւ անտեղի հպարտանալով իր մարմնական մտքի խորուրդներով։ Այդտիսի մեկը չի փահում գլուխը, որից ամբողջ մարմինը հոդերով ու խաղերով ծածկված ու միածած աճում է աստ եւ աստված է աճեսնում։ Տեսեք, այդ մարտը գլխի հետ Քրիստոսի հետ կապ չունի։ Ինքը անկապ է։ եւ ինքը ու, ուր է խորամուխ եղել, ասում է բաների մեջ որ ես գլուխ չի անում։ Գլուխ չի անում։ Ես վերջես զրուցներա լինում ոչ թե մեր եկեղեցի, այլ ընդհանրապես եկեղեցական դաշտում։ Ես ապշած ե որ նման զրույցի վկայ եղա։ Եվ զրույց հետեւյալն էր՝ հիմա Հիսուսն աստված է, թե մարդ, թե աստված չի։ Ու ինձ 30 տարվա հոգևորներ կանան ասենտա դե այդ ժամանակ հիշում եմ առաքելական կեցումը կարևոր ծես։ Մեղայած, չէ որ ասում են։ Չէ, դուք իրականում եբրայերեն, ընտեղ այսպես ագրված, այնպես աղ եբրայերեն գիտես, չու ասում, ի՞նչ գիտեմ։ Բա որտեղից։ Միաթ հրյա, այդեղ YouTube-ում, ինտերնետում մի բան եմ տեսել, հրեական սովորություններն ասում են, այսպես, այնպես չկա հրեական սովորությունների մեջ Քրիստոսի հոգին որտեղ հрьяական սովորությունները կհակա Քրիստոսի հոգին։ Հովհանս Առաքյալը հрья էր, բայց ասումա նրանք ներից են, որտեղ մերժեցին Քրիստոսին։ Մենք չեն կարող հիմա հрья վարդապետներից հայտություններ ստանալ Քրիստոսի անձի մասին, որտեղ նրանք չունեն Սուրբ ոգին։ Ուրեմն զուգուշ լինեն քույրեր եղբայրներ, Պողոս Առաքյալն ասումա բաների մեջ են մտնում, որ գլուխել չեն հանու։ Եբրայերեն չկան որ գտակարանել։ Ես դեմ չեմ եբրայերեն կարդալու։ Ես եբրայերեն ուսումնասիրում եմ, բայց երբեք չեմ կարող ինձ ասել, որ ես եբրայերեն գիտեմ։ Ուրեմն ասում եմ՝ զուշ մնացեք։ Կամ նոր ոճություն, նոր հայտնություն, նոր քինի, նոր նորի նոր գտակարան։ Այս վերջերս մի քարոզի չեմ լսում հայ քարոզիջ։ Գրերը պայնչեմ սա ասում։ Կներեք, այսքան բաց ասելու եմ, սիրակե ինձ ցույց չեմ տա նոման բան ասած, սա ուրիշ անթամական ժողովն է։ Բայց հոգևոր դաշտը ականապատ դաշտ է դարձել։ Դու չգիտես ոդքդ որտեղ դնես կպայթես թե չես պայթի։ Մենք չենք կարող վստահել ամեն ինչին, ինչ որ կա այդ ինտերնետում, ինչ որ Հիսուսի անունով է խոսվում։ Պողոս Արաքյանն ասում է, ոմանք Հիսուսի քարոզում են, բայց նախանձից սխալ շարժարիտից, բայց էլի կարոզում են, եւ ասում է, այդքանով հանդերց իրաս կարոզացից էլի մարտիկ բերկվում են։ Ասում է, այ թող կարոզը։ Բայց շարժարիտը քննողն աստված է։ Շառնակություն ու ուրեմն տեսնում ենք, որ նոր հայտնություն, նոր օծություն, նոր վարթապետություն, նոր երրորդություն, նոր չորրորդություն, չգիտեմ, ինչ որ նորը նոր սողոմոն ասում է արեգակի տակ է նոր բան չկա։ Եվ մի նույց եմ ասում՝ հայ քարուզի ասում է անկամ նոր կտակարանը այլևս նոր չի։ Եվ մարդիկ ասում են՝ այո, ամեն լայքեր էին տնում։ Ես ապշած եմ մնացել։ Ինչպես կարող է նոր կտականը նոր չլինել։ Ինա մենք նոր հայտնության կարիք ունենք ու ծափատալի դալիճը։ Ես մի հայտնություն ունեմ որ մեղավոր եմ ունեմ Հիսուս Քրիստոսի ողորմը եւ Աստուծո որդին փրկիչն է։ Ա Սա եմ հայտնությունը։ Ես չեմ ուզում հայտնություն ստանամ, թե հրեշտակը միթեւի վրա քանի բմբուլ ունի։ Ինչա դա ինձ տալիս։ Ինչա դա ինձ տալիս։ Օծը Եհովայի հետ կենակցելա, սերունդա ունեցած։ Կներեք, ինչա դա ինձ տալիս։ Բացի Քրիստոսի մաքուր մակուր ջրերից errացնելուց ես ուզում եմ ուղի խոսենք այս մասին, եւ բոլորը ստեղյակ լինենք եւ զգուշ լինենք։ Ահա անապական մակուր աղբյուրը մեր ձեռքերի մեջ չա։ Եվ եթե մի մեգնաբան եք ուզում Սուրբ ոգուց ավելի լավ մեգնաբան չեք գտնի, չեք գտնի։ Ինձl անվերապահ մի ընդունեք։ Եթե տեսնում եք մի բանկային ասոցիացիայի մեջ սխալ մերժում ենք բայց Սուրբ ոքինա մեքնողը Սուրբ ոքինը քարոզողը եւ Սուրբ ոքինես խոսքը տնորինողը եւ մենք կարիք ունենք Սուրբ ոքո հետ հաղորդակցության հաջորդը շրջմոլիկ հավատացաներ սովորաբար հեղինակություն կամ պատասխանատու չունեն չեն այլ ուզում ունեն անի մեկ այստեղ է, մեկ այնտեղ է։ Գիտեք, ինչի չունեմ, որտեվ իրancs հպարտությունը թույլ չի տալիս։ Որ ունենան մեկին, որին առաջ պատասխան կլինեն պատասխանատու։ Գիտեք, մեծագույն օրտնությունը ինձ համար հովիվ ունենալը, ավակ ունենալը, մեկն ունենալը, որին ես կարող եմ զանգել, հանդիպել, սիրտս բացել, թեթևանալ, մեղքերս խոստովանել և օրնություն ստանալ դրանից։ Լավա՞ դա թե՞ չէ։ Հա։ Գիտեք շաշմոլիկ հավատացաների համար լավ չի, որովհետև եթե մեկին պիտի պատասխանատու լինեն, նրան պիտի մնան այդտեղ, որ պատասխանատու լինեն։ դե Էք սովորաբար իրեն կարող են ասել՝ իմ պատասխանատուն, եթե տարօնակ հավատացաներ կա այն, իմ հովիվը բենի հինն է։ Այսինքն, ես քիքոբարել չի, որ դու ես բովանդակ աշխարի մեջ դուք աս ընդհանրապես։ Դրա համար գիտեք ինչ են այդպես ասում, որ հեշտ է էկրանով շփվելը մարդու հետ, որ ինքը երբեք չի ասի աչքի դերևունք կամ։ Գիտեք անկան Պողոս Առաքյալը, որին տերներ կանչել ծառայության մեջ։ Հիշում եք, անզամ պտերներ կանչել, բայց ինքն ինչ արեց՝ գնաց Երուսաղեմ, հաշվետու դարավ եղբայրներին եւ հաշիվ տվեց հակոբոսին ու պետրոսին իբրև պատասխանատու վերծրեց իրա վրա թե պետ միշտ չէ որ նրանք համաձայն էին բայց միևնույնն է նա գրում է ասում է փափագելով փափագում եմ Երուսաղեմ գնամ Պենտեկոստեին որտեւ ուզում էր իղբայներին հաշիվ տալ իր առածների համար հաջորդը նրանք աշադրության ծառավ են եւ աշադրության մոլոցկուն են որովհետեւ կենտրոնում լինեն ես նկատում եմ որ նման մարդիկ ցաներ մանկություն են ունեցել եւ քիչ ուշադրության կենտրոնում են եղել ուզում են գravեն իրयंस վրա ուշադրություն իրयंस արտասովոր ուսուցումներով կեցվածքով կերպարով եւ դրա համար ոմանք ձգտում են ավեմերի, եթերների անվան տարածման, հեղինակության, բայց ավելի շատ իրयंस հոգին բժշկված չի։ Գիտեք, նման մեկը հայտնվեց առաքյալների մեջ Սիմոն Մոգը եշում է իրան, չէ՞։ առաքյալների մեջ էր, բայց ելի մոգ էր։ ինչով՞ Ապետրոսն ասեց՝ դար մաղձի մեջ էս։ Շատերը կան այսօր կարան շրջենլ առաքյալների մեջ, բայց դառը մաղձի մեջն են։ Մյուսը նրանք դիրքավորվում են որպես զո։ Եղբայր, ինչի՞ ոչ մի եկեց չես գումա, ինքս չեն ընթունում, ինքս չեն լսում, ինքս էղ չեն տալիս։ Եվ գիտեք անպայման ինչ իրենց կանքի մեջն ու կապեն տալիս հոգևորի հետ։ Սատանան անկելա հետևիցս հալածումային, զսեսում եմ մի հատ քուրիկի հետ տարներ առաջ ժողովից դուրս եկանք մեծ քիներ, այսինքն։ Դուրս եկանք ինքը այսքան կաբլուկներ էր հակել, եկել էր ժողովի, եկել է ճանապարնել, բան է, շիբիներ սախ։ Ու այդ կաբլուկներով եկել էր ժողովի։ Իրար այդ հետ գնացենք, միինչև կհասնեն կանգար անգավ էդ որ անկավ, էդը վեր կածով սատանան գլուխը ջարդել եմ ես ուզում եմ քծ է իրենց գլուխը ջարդած ունեմ ես այսպես ու սկսա անպատիվ խոսքեր կանգարում լիքը անհավատներ կային <յյ> ես ամոտը զգացի նման հավատացիաների համար ամեն մի բանը կապիտալ որ սատանան է, դևն է, չգիտեմ իմ հետևից անկած են ինձ նախանձում են էս են անում են եկեք եկ, հասարակ ապրենք մի քիչ parz ապրենք եւ չբարթացնենք ամեն բան դրա համար նման հավատացիաների իրանց տաօրնակությունով այո աշկի են գնում եւ իրանց դիրքավորում են որպես զո եւ որ հովը մի բան փորձมา խրատի հա նախանձում ա ինձ երեց ուզում ա իրան քաջալերի կամ Տեկուս հանդիմանի ինքը մտածում է ուրեմն սա է, որ բոլորն ուզում են ինձ ոչնչացնեն։ Ես զոհ եմ սխալადა։ Այնպես որ եկեք այդպես չմտածենք։ Իրականում դրատակ թակնված հպարտություն կա։ Քանի որ մարդը մտածում է, որ ինքը Երևելի մեկն է, բոլորը իրա մասն են մտածում, չէ, այդքան էլ Երևելի չես։ Ուրեմն այդ մարդիկ այդպիսի հատկություն ուն վերջինը շշժմոլիկ հավատացյալներին չեմ շշժմոլիկ ասում, որովհետև ուդ ուդան ասումა նրանք թափառող աստղեր են, մոլար աստղեր։ Շշժմոլիկ հավատացյալները հաճախ դառնում են դաշան մոլորություների զո։ Դուք գիտեք, որ մորմոնների հիմնադիրը, Եհովայի վկանների հիմնադիրը շատ աղանների հիմնադիրներ եղել են քրիստոսյաներ, որոնք վիրավորված են եղել իրենց համայնքից, չեն ընդունել խրատ ու հանդիմանություն։ Դուք գիտեք, որ մեծագույն ճարիքի հիմնադիրն էս մեկը, իսլամի հիմնադիրը Մուհամեդը ծաղրվել է քրիստոնյաների կողմից։ Դրա համար իսլամում այդքան ատելություն կա քրիստոնյաների եւ հրեաների հանդեպ։ Փոխանակ շթկեն, ծաղրել են եւ անցել են ըն մեկ ուրիշ ծայրահեղությունների մեջ։ Հերուշաթ չգնան, Ուկրաինայումիշ տեղ ունեցավ Սանդեյը, Մունտյանը, որոնք մեծ մոլորությունների մեջ են կան սերական ցավալի մեղքերի մեջ հայտնվեցին եւ գիտեք երբ սկսվեց դա երբ որ նրանք merjեցին եղբայրների խրատը եւ եղ հանդիմանությունը դրա համար սրա պատասխանը վերջում սա է առաջի կողընդհացներ 12:21 ասում է աճքը չի կարող зерքին ասել ինձ պետք չէ։ Գիտեք, մենք աչքենք, ձեռքենք, ոտքենք Քրիստոսի մարմնում, ականջենք, եւ մենք չենք կարող իrar ասել, ինձ պետք չէ։ Պատկի ասեք հանկարծ մեր աչքը տես բան ասի։ Ձեռքը կտա աչքը կանի։ Չէ։ Ոստեք էս պետք չեմ, դե դու ինձ պետք չես։ Եվ տավին իrar, հիմա աչքը որ դուս եկավ, ձեռքել ուրիշ բաների վրա կգնա օգել կը վերցնիկը մեռնի այնպես որ մենք իրար կարիք ունենք մենք իրարից կախված ենք մենք բਾਰੇ խառնված մի մարմին ենք որտեղ բոլորս իրար կարիք ունենք չկա մեկը որ միակ ընտրյալ առանձնահատուկ է բոլորս առանձնահատուկ ենք բոլորս կարևոր ենք Աստծո համար եւ 12:21 ասում է ի՞նչ կարող ասել ուրեմն մենք էլ մեր մեջ worth եկրենք դա ես չեմ կարող քեզ ասել Կարո՞ղ ես կողքին նման բան ասես։ Դե չես կարա։ Ես չեմ կարող քեզ նման բան ասել, որ դու ինձ պետք, պետք ես։ Էդեվաբար դու ինձ պետք ես։ Պետքա՞ քո կո կողքին նստածը քես։ Պետքա՞ քո հետեւի նստածը քես։ Նայել ասես։ Էս մեկը հա, այն մեկին ի՞նչ է պետք չի։ Անպիտանա, չէ պետքա։ Առանց իրա դու թերի կլինեիր նույնիկ 24-րդ խոսնացում է իսկ մեր པարկեշտ անդամները դրա կարիքը ուրեմն բայց Աստված մարմինըoverline բարեխառնել է որպիսի մարմիննում բաժանում չլինի այլ որպիսի անդամները միմյանց մի նկատմամբ նույն հոգացություն ունենան եւ եթե մի անդամը ցավում է բոլոր անդամներն էլ նրա հետ ցավան եթե մեկը փարաորվում է բոլորը փառավորվեն։ Ինչ լավ խոսք է։ Հնարավոր է մեկը փառավորվի, այո, տերը իրան օրհնի, բայց դրանով դու էլ պիտի քեզ փառավորվածս գաս, որը տեր իմ եղբոր օրհնությունը իմ օրհնությունն է։ Ես իր կարիքն ունեմ, ինքը իմ կարիքն ունի։ Եվ սա աստoglossն է, ասում է, որpիսի մարմնում բաժանում չլինի, մենք իրար կարիք ունենք։ Ալելույա մենք առանց իրար թեյ ենք ես չգիտեմ դու ո՞նց ես առանց հարութի մի բան թեյի կլիներ իմ կյանքում չգիտեմ հարութի կյանքում ես ինչ դերուն եմ բայց թեյի կլներ ղևորքի կյանքում եթե հարութը չլներ թեյի կլներ տխուր կլիներ չգիտեմ նարեկ ո՞մ է ուրախացրել այսքան ժամանակ գիտե նարեկը կա Ուրախ եք որ կա, թե չկա, որովհան փառաբանության խումբը այլ առաս նարեկի դժվար է պատկերացնել։ Անկամ Արթուրը, որ գայսը تنس կեպին դրա, սպորտիվկայով, ինք է որ չկա մի տեսակ էլիթերի կլինի։ Մենք սաղս իրար կարիքն ունենք։ Ու ինչ լավա որ բոլորըս նույն շորերով չենք, նույն կոպի արած ժպիտներով չենք։ Մեկը մի քիչ մռայալ, մեկը մի քիչ լուսավոր, բաս լավն են իսկական են օրիգինալ են եւ այդ ամենը կոչվում է քրիստոսի մարմին հալելույա մենք հիմա գալիս ենք սուրբ հաղորդությանը գիտեք այսօր ինչ էի մտածում եմ սիրտը տակնու վրա եղա մի հայտնությունով թե աստված պատգամ դառնա գրված է որ հիսուսի մարմինը խաչի վրա մեռավ բոլորը թողել էին ոչ ոք րիշ չեր անում վերցնել մարմինը մի հոգի վերծրեց ո՞վ էր դա ով separation-ի մաթացին որ իր կարիերռայի այո նաև նիկոդեմոս իր կարիերռայ գնու ինքը հայտնի մեկներ գնաց իղատոսից մարմինը պահանջեց եւ ես հարց էի տալիս ո՞մ էր պետք տիրոջ անշնչացած մարմինը այլ ու՞ս չկա այդ մարմնի մեջ Այդ մարմինը էլ կյանքի շունչ չուներ իր մեջ։ Այդ մարմինը չէր կարող էլ հրաշքներ անել, բայց գտնվեց մեկը, որ այդ տկարացած, արյունակամ մարմինը գնաց վերցրեց, որով հետո իրա համար թանկ էր դա։ Գիտեք, երբեմն եկեղեցին էլ կարող է այդպեսին էլ եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Երբեմն թուլացած, տկար, արյունակամ, հոգնած пасդինենք արիմաթացիով Հովսեփիպես Դա իմ Տիրոջ մարմինն է իմ եկեղեցին է Տկար է փառավոր է հարուսյալ է մեռածը ինչպիսին է իմ Տիրոջ մարմինն է եւ Հովսեփը գնահատեց Հիսուսի մարմինը որը երրորդ օրը պիտի հարություն առներ սա է իմ Տիրոջ մարմինն է սա է Տիրոջ եկեղեցի բաներ կա կարողա տկարություն լինի, թุลություն լինի, բայց երրորդ օրը միշտ հարություն է առնում եկեգեցին, միշտ։ Դրա համար եկեք կանգնենք ծիրոջ առաջ։ Ասենք Տեր, ես կարիք ունեմ քո մարմնի։ Միշտ չի որ եկեգեցին կլինի փայլուն վիճակում։ Ինչպես է լինի։ Քո մարմինն է սիրում եմ քո եկեգեցին։ Սիրում եմ քո մարմնի գոլոր անդամներին Տեր։ Եվ ապաշխարում եմ, եթե որևէ սխալ եմ թույլ տվել դեր։ Եթե աչք լինելով зерքին ասել եմ դու ինձ պետք ես, ապաշխարում եմ։ Եթե աչքես зерքին ասա դու ինձ պետք ես։ Ես քո կարիքն ունեմ։ Եվ այսօր այս սուրբ հաղորդության սեղանը մեզ այդ падգամն է տալիս։ Մենք Աստծո ընտանիք ենք։ Մենք իրար կարիք ունենք։ Մենք ունենք տուն, մենք շրջմոլիկ հավատացյալներ ենք։ Մենք մոլար աստղեր ենք։ Մենք ունենք մեր երկնակամարը։ Մենք ծառենք, որ Արմատախիլ արած չի։ Մենք տնկված ենք Քրիստոս մարմնի մեջ։ Սա իմ դաշտն է, սա իմ հողն է, սա այն այգին է, որտեղ Տերն ինձ տնկել է որպեսի ես նրա համար լիքը պատուղ բերեմ թարկես տե շնորհակալ եմ քեզանից շնորհակալ եմ այս այգու համար այս պարտեզի համար եւ աղոթում եմ Տեր որ այսօր նորոքես մեր անհատական աստվածապաշտությունը որ չլինի թե ինտերնետը փոխարինի աստվածաշնչին որ չլինի թե օնլայն քարոզիչները փոխարինեն քանքի քարոզիչ սուրբոքուն որ չլինի թե անznական հայտնությունները փոխարինեն ուրիշներից կորզած հայտնություններով ես իմն եմ, եմ ուզում դեջ ես չեմ ուզում իմ սենյակը հանրային օկտագորցման հարկի դառնա ես ուզում եմ իմ աղօթքի սենյակը վերադառնամ ես ուզում եմ իմ աշտամունքի վայրը վերադառնամ ես ուզում եմ դուռը հակեմ իմ հետևից որտեղ իմ Աստծո հետ մենակ ժամանակ կանցկացնեմ ես ուսումեմ վերադառնամ դեպի կյանքի աղբյուրը եւ ցեխոտ ջրերը ցեխոտ ջրափոսերը թողնեմ եւ կյանքի մշտաբուղ աղբյուրից խմեմ այն աղբյուրից որ գառան աթորի տակից է բխում ես ուսումեմ վերադառնալ հոմարմնի հետ հաղորդակցվելուն ովտես հաստատ իր ինձ քո եկեղեցու մեջ հաստատ իր ինձ քո մարմնի մեջ հաստատ իր ինձ սուրբերի հաղորդակցության մեջ հաստատ իր ինձ հասկացրու որ ես ինքնուրույն ինքնաբավ չեմ կարող լինել ես կախված եմ կախված եմ քեզանից կախված եմ իմ քույրերից ու երբ այներից նրանք էլ ինձանից են ախված, մենք բոլորը ឫսել քեզանից են ախված։ Հասկացու ինքդ, որ քո եկեղեցին ինտերնետում չի, քո եկեղեցին քո մարմնի մեջ է դեր։ Որ մեր հաղորդակցությունը չպետք է լայքերով սահմանափակվի, այլ մեր հաղորդակցությունը պետք է սրտից սիրտ լինի, կյանքից կյանք լինի իրար հետ հաց կտրել լինի իրար հետ մի բաժակից խմել լինի մի սեղանից ուտել լինի սա էր մեր ծիրոջ քափակը նամ էս հավաքեց թակ գրուպաների մեջ դրանք vat չեն բայց դրանք ئن չեն տերում էս վերնատանը հավաքում մի սեղանի շուրջը հավաքում իր սեղանի շուրջը